իրոք գոհություն Աստծուն, որտեվ մեզ առիթ է ստեղծվել լինել այնտեղ, որտեղ ինքն է։ Սուրբ Գիրքը ասում է, որ եթե մարդիկ կան, որոնք որոշել են իրար հետ հավաքվել զուտ այս նպատակի համար, որ Քրիստոսին, ասենց ասած, պաշտեն, Քրիստոսին վայելեն, Քրիստոսի անունով, ասում է, ես այնտեղ ներկա եմ կամ։ Եվ իր ներկայությունը օրհնությունով պիտի լինի, այդպես է։ Դրա համար փառք ասում, դուք Տիրոջ այն վայրում եք, որտեղ Տերը ներկա է եւ այսի մեջ հնարավորություն է մեզ տրված։ Այսօրվա խոսքը, որ ես ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել. եթե մարդիկ լռեն, քարերն են աղաղակելու։ Իհարկե շատ-շատերիդ հայտնի, կարելի ասել համարից մի հատված ես ներկայացրեցի որպես վերնագիր եւ ես հիմա կուզեմ ավետարանից կարդալ այդ հատվածը, որտեղ հենց Տերը այս վկայությունը տվեց, այս խոսքը խոսեց։ Եթե մարդիկ լռեն, ապա անպայման աղաղակողներ լինելու են։ Եվ հիշում եք, դա եղավ այն ժամանակ, մի փոքր իրավիճակը նկարագրեմ, ինչը երբ էր դա։ Երբ որ Տեր Հիսուս Քրիստոսը մտավ Երուսաղեմ, իր կարելի ասել այն վերջի շաբաթը, որի մեջ նաև խաչվեց եւ հարություն առավ այդ ժամանակ։ Եվ ինչ կատարվեց, կուզեմ հիշեցնել ձեզ Ղուկաս 19-րդ գլուխ 37-ից 40 խոսքերը։ Եվ երբ որ նա արդեն մոտեցավ Ձիթյանց սարի զառիվայրին, աշակերտների բոլոր բազմությունը ուրախությունով սկսեց օրհնել Աստծուն բարձր ձայնով, այն բոլոր զորությունների համար, որ տեսել էին, եւ ասում էին. օրհնյալ է Տիրոջ անունով եկող Թագավորը, խաղաղություն լինի երկնքում եւ փառք բարձունքներում։ Եվ փարիսեցիներից ոմանք ժողովրդի միջից նրան ասեցին. Վարդապետ, հանդիմանիր աշակերտներիդ։ Եվ նա պատասխանեց եւ ասեց. ասում եմ ձեզ, որ եթե սրանք լռեն, քարերն են աղաղակելու։ Տեսնում եք, Տիրոջը, ասենց ասած, արժանի փառքներ մատուցվում, փառաբանում էին, ուրախանում էին, մեծարում էին Տիրոջը եւ իրոք ասում էին այն, ինչի մեջ որ Տերը կար։ Իրանք փառավորում էին Տիրոջը որպես Աստծուց ուղարկված Թագավոր, խաղաղության իշխան եւ խաղաղություն ու ասենց ասած փառք բերող, խաղաղություն երկինքում եւ փառք բարձունքներում, չէ՞, այսպես էին բանանում։ Դրանք դիմավորեցին Քրիստոսին որպես ասենց ասած մեկը, որին սպասում էին։ Ոչ թե ուղղակի պատահական խոսքեր էր, նրանք գիտեին, որ Աստված պիտի Դավթի երանքից, իսկ Դավիթը գիտեք, թագավոր էր, նրա սերնդից մեկին բարձրացնի, որին պիտի տրվի Դավթի աթոռը, այսինքն թագավորություն պիտի տրվի։ Եվ այդ թագավորությունը պիտի հավիտենական թագավորություն լինի, պիտի չնմանվես երկրի թագավորություններին եւ թագավորներին, որոնք ժամանակավոր են եւ անցողիկ, այլ սա պիտի լինի եւ մնա հավիտյան։ Ընդ որում այս թագավորությունը, ասենց ասած, տիեզերական պիտի լինի, ամենքի վրա պիտի լինի։ Եվ Քրիստոսին դիմավորեցին ու այս փառքը տվեցին։ Բայց տեսնում ենք մարդիկ, որ այս բանը համարեցին սխալ եւ ասենց ասած անգամ Աստծո դեմ մի բան, այսպիսի փառաբանությունը, եւ հենց Քրիստոսին ասեցին հանդիմանիր քո աշակերտներին, որ կարծես թե սրանք ինչ են խոսում, բաներ են խոսում, որ արժան չես, այսպես էր իրանց միտքը, հանդիմանիր քո աշակերտներին, լռեցրու քո աշակերտներին, ճիշտ բան չեն խոսում, այս էր իրանց միտքը։ Բնականաբար իրանք էլ էին աստատ լռեցնում, միայն Տիրոջը չէին ասում։ Բայց ինչ ասաց Տեր Հիսուս Քրիստոսը, պատասխանը, ասեց, եթե սրանք այս մարդիկ լռեն, քարերը պիտի աղաղակեն։ Այսինքն սա մի ճշմարտություն է, որ նրանք խոսում են, որ այս ճշմարտությունը պիտի անպայման վերհլնի, հռչակվի, բացահայտվի, հաղթի, թագավորի այս ճշմարտությունը։
Որ ճշմարտությունը խոսեցինք, որ Քրիստոսը Աստծուց ուղարկված հավիտենական թագավորն է։ Եթե ոմանք լռեն, եթե ոմանք չհամաձայնվեն, եթե ոմանք անգամ հակառակվեն, միևնույնն է, այս ճշմարտությունը փակված, ծածկված չի լինելու։ Լինելու են մարդիկ անպայման, որոնք պիտի Քրիստոսին արժանի փառքը տան։ Այսպես է, այսինքն գիտեք սա ինչից է գալիս, որ Տեր ասես, եթե մարդ էլ չգտնվի, քարերն են աղաղակելու, էսի ծածկված չի մնալու։ Սա գալիս է նրանից, որ սա Տիրոջ կողմից որոշված է, Աստծո կամք է, եւ սա ճշմարտություն է։ Իրականությունը սա է, ժողովուրդ ջան, մի փոքր սրա վրա կանգ առնեմ, հետո առաջ կգնամ, որ Քրիստոսը արժանի է այդ կոչումին, արժանացավ իր սենց ասած գործով, իր հաղթությունով։ Ամբողջ մարդկությունը գերի էր, սենց ասած, իր թշնամիներից։ Բոլորը մահվան գերին էին, բոլորը մեղքի գերի էին։ Ամենքը սատանայից, սենց ասած, ճնշվում ու գերված էին իրենց մեղքի պատճառով, ընկել է նրա ձեռը, մահվան վախի պատճառով, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Տերեր կային, կարելի ասել, որ մարդկության վրա իշխում էին մահը, մեղքը, սատանան անգամ, որ իրանց իշխանությունը որոշ ունեին։ Եվ մենք գիտենք Քրիստոսի կատարած գործը, նրա խաչը, նրա մահը, նրա հարությունը հենց քանդես այս բոլոր իշխանությունները, որ մարդու վրա կար, չար իշխանությունները, չար տիրությունները, չար զորությունները, որ մարդու վրա կար, մարդը ընկել էր, դրանց իշխանության տակ էր, չէին կար ասել, չէ, ազատ էր։ Քանդեց, ավիրեց դրանք, զրկեց նրանց այդ իշխանությունից, որ մահը էլ չթագավորի մարդու վրա, որ մեղքը չթագավորի մարդու վրա, որ սատանան իշխանություն երբեք չունենա այս աշխարհի մեջ։ Եվ դրա համար, երբ որ Քրիստոս հարություն առավ, իր խոսքը այսպիսին էր, չէ՞։ Ամեն իշխանություն ինձ տրվեցավ թե երկնքում եւ թե երկրի վրա։ Նա եղավ ամեն իշխանության տերը, ամեն ինչի վրա իշխողն ու թագավորողը, ամեն ինչ նրա ոտքերից ներքև, նրա ոտքերի տակ պատվանդան։ Այո, նա իրոք ամենքի վրա տիրող թագավոր է։ Սա իրականությունն էր, որ վկայում էին, դավանում էին աշակերտները։ Մեկ ուրիշ կողմից էլ որ ուշադրություն դարձնենք, հարցը սա չի, որ քանի որ նա Աստծո որդին էր, Աստված էլ նրան ամենամեծ պատիվը տվեց, ամենամեծ տեղը դիրքը տվեց իր թագավորության մեջ, դարձրեց իր թագավորության թագավոր։ Գիտեք, թագավորության թագավորից բարձրը չկա, այդ դիրքից բարձր կոչում չկա։ Կան շատ կոչումներ, որ բարձր են, բայց թագավորից ցածր են, չէ՞։ Ոչ թե, ասենց ասած, ծանոթ բարեկամի հարց է, ժողովուրդ ջան։ Սուրբ Գիրքը օրինակ Փիլիպեցիս թղթում հիշեցնեմ ձեզ 2:5-ից 11-ում, երկրորդ գլուխ 5-ից 11-ում խոսում է Աստծո թագավորության մեջ բարձր լինելու, մեծ լինելու մի հայտանիշի մասին, այսինքն սրանով բացահայտվում է ով է Աստծո թագավորության մեջ մեծն ու բարձրը։ Եվ տեսնում ենք, եթե դրանով կշռենք, դրանով չափենք, կտեսնենք իրոք Քրիստոս արժանի է, որ Աստծո թագավորության մեջ ամենաբարձր տեղը նստի։ Ամենաբարձր դիրքին արժանը։ Եվ ես հիշեցնեմ ձեզ այդ հատվածը։ Ուրեմն Փիլիպեցիս 2-րդ գլուխ 5-րդ խոսքից եմ կարդում մինչև 11-ը։ Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որ էլ Հիսուս Քրիստոսումն էր, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, այլ իր անձը ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով, երկերպարանքով մարդի պես գտնվելով, իրեն խոնարհեցրեց եւ հնազանդ եղավ մինչեւ մահ եւ այն էլ խաչի մահ։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան եւ նրան մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվեն ամեն ծունկ երկնավորների եւ երկրավորների եւ երկրի տակ լինողների
եւ ամեն լեզու դավանե թե Հիսուս Քրիստոսը Տեր է հոր Աստծո փառքի համար։ Շայթություն դարձեցիք։ Ինչու Աստված Հայրը նրան մի անուն շնորհեց, որ բոլոր իշքամ անուններ կան երկրի վրա, երկնքում, անգամ երկրի տակ լինող անուններից բարձր լինի եւ բոլորն էլ ծնկեն, ծունկ ծռեն, խոնարհվեն, ցածր լինեն Քրիստոսից եւ Քրիստոսին երկրպագեն ու ասեն նա հոր Աստծո փառքի Տերն է։ Ինչու էս մեծությունը, փառքը, էս անունը, էս դիրքը տվեց Հայրը։ Ոչ թե ուղղակի որովհետեւ իր որդիներ, բայց տան։ Չէ։ Ասում է ինքը շատ բարձր էր Քրիստոսը։ Աստծուն հավասար, բայց ինքը իր դիրքը, այդ բարձրությունը թողեց ու շատ ցածրացավ։ Այնքան ցածրացավ, որ երկրի վրա չկա մի մարդ, որ նրա նման ցածրացած լինի։ Չկա մի արարած, որ ցածրացած լինի այդ աշճան, խոնարհված լինի այդ աշճան։ Եվ մեծությունը երկնքի արքայության մեջ նաև սրանով է որոշում։ Ինչքան որ բարձրից ես դու ցածրանում, ինչքան խորն ես ցածրանում, այնքան քեզ Աստված ավելի բարձրացնում է։ Քիչ խոնարհվես, քիչ կբարձրանաս։ Շատ խոնարհվես, շատ կբարձրանաս։ Ամենաշատ խոնարհվողը, ամենաշատ բարձր տեղում պիտի կանգնի, ամենամեծ դիրքը պիտի ունենա։ Սրանից մենք իհարկե խրատել ենք առնում, որ այո, եթե ուզում եք Աստծո թագավորության մեջ մեծ լինեք, բարձրնեք, շատ խոնարհվեք Տիրոջ ձեռքի տակ։ Այսպես է։ Եվ Քրիստոսի մասին վկայությունը կարդացինք, նա շատ բարձրից բարձր տեղը թողեց, շատ ցածր տեղը իջավ, խոնարհվեց, հանուն Աստծո կամքի, հանուն Աստծուն ծառայելու համար, Աստծո կամ կատարելու համար։ Սրա համար էլ Աստված նրան շատ բարձրացրեց։ Սա արդար է։ Հետաբար իրոք այս ճշմարտությունը, որ խոսվում էր աշակերտների կողմից, գովաբանում էին Տիրոջը, եւ նրան դիմավորում են որպես Աստծո թագավորության ամենամեծ դիրքում ունեցող թագավոր, հավիտենական թագավոր, սա ճշմարտություն էր։ Եվ եթե նորից եմ ասում, Տիրոջ խոսքը հիշենք, եթե կլինեն հակառակողներ այս ճշմարտությանը, լռեցնողներ, պատերազմողներ, թշնամություն անողներ, չեն կարողանալու։ Եթե ինչ որտեղ հաջողության հասնեն, ոմանց լռեցնեն, ոմանց համոզեն, ոմանց խաբեն, ոմանց ճնշեն, որպեսզի նրանք չդավանեն այս ճշմարտությունը, ուրիշներն են բարձրանալու այս ճշմարտությունը, աղաղակողներ են բարձրանալու։ Սա ծածկված անհայտ չի մնալու։ Տիրոջ թշնամիները չեն կարողալու սա անեն այնպես, որպեսզի սա չբացահայտվի։ Նորից եմ ասում, ճշմարտություն է։ Եվ սա պիտի կհրճակվի անպայման, էսա Տերը ասում։ Մեկը չասի, մյուսն ասելու, այն մյուսը չասեց, այն մյուսն ասելու, անպայման ասվելու է, խոսվելու է։ Անկամ դուք լավ գիտեք, վերջի ժամանակների հիմնական սենց ասած ծրագիրը չարի։ Ինքը գիտի, որ երկնքից Աստված երկրորդ անգամ է գալու։ Քրիստոս Աստվածը երկրորդ անգամ պիտի գա։ Պիտի գա արդեն իր թագավորությունով եւ իր թագավորության մեջ կարգ ու կանոնը պիտի հաստատվի։ Թեկուզ հիմա Քրիստոսը թագավորում է, բայց թույլ է տվել այս բաները, որ սուրբ ավելի սրբվի, պիղծը ավելի պղծվի, որ մարդը իր ազատ կամքի արտահայտումը ունենա, չարություն ես ընտրել գնա արա, թեպետ ասել են, որ չարության վեղճանը ինչ է, արդարություն ես ընտրել, արդարության մեջ զորացի, գգա Տերը ամեն ինչ իր տեղը կդնի, չարերին իր թագավորությունից կհեռացնի, արդարներին կծաղկեցնի, ինչպես Արեգակ, ինչպես Սուրբ Գիրքն է ասում, նրանց կյանքը։ Այսպես է։ Եվ Տերը պիտի գա, բայց ինչ է կատարվում հիմա երկրի վրա, որտեվ հիմա վերջի ժամանակներն են։ Միաբանված են, գրված է անգամ այս մասին, որ հիմա արել են, անում են։ Երկրի թագավորներ կան, մեծ իշխանություն, մեծ sense ասած հզոր թագավորության թագավորներ։ Միաբանվել են միասին ու միաբանվում հավաքվում են այս խորհրդով, ոնց անենք, որ երկնքից եկողին, Քրիստոսին, որպես թագավոր մերժել տանք երկրի վրա, որ երկիրը չընդունի նրան որպես թագավոր, այս ծրագիրն են մտածում, ուրիշ մեկ թագավոր են իրանց համար որոշե, և իրանց թվում է հաջողության կհասնեն, Սաղմոս 2-ը կարդացեք, հետաքրքիր է, այդ բաները դեռ չէր կատարվել, բայց արդեն մի 2000 քանի տարի առաջ գրվել է, որ երկրի վրա վերջի ժամանակում էս են մտածելու երկրի իշխաններն ու երկրի թագավորները, միասնաբար, միասին,
մեկուժեն դառնալու ուզելու են Քրիստոսի իշխանությունն ու թագավորությունը մերժեն։ Բայց գրված է, հենց Սաղմոսի մեջ ասում է, երկնքում բնակվողը ծիծաղում է նրանց վրա։ Կուզես ամբողջ երկրի բնակչությունը մոբիլիզացրու, ասենց ասած համախմբիր Հիսուսի դեմ, չի ստացվելու, մարդիկ էլ լռեն, քարերն են աղաղակելու, որ Հիսուսը եհովիտյանական թագավորը, փառք Աստծուն։ Չի ծածկվելու դա։ Անօգուտ աշխատանք։ Հակառակ վերջում ասում է, որդուն համբյուրեցեք, որպեսզի չդատապարտվեք, որովհետև շուտով իր բարկությունը բորբոքվելու է, այսինքն ուղղակի իրանք փչանալու են, վերանալու են այդ թշնամիները։ Էս է իրանց մնալու, բայց ճշմարտությունը աճելու, բարձրանալու, զորանալու, առաջանալու է։ Ժամանակին Հերովդես թագավորը, որ մարդկանց դուր գար, երբ որ Քրիստոս արդեն հարություն առած երկինք էր համբարձվել, սկսեց իր աշակերտներին, 12 առաքյալներին հալածել։ Որովհետև քահանաները, ասենք այդ ժամանակվա փարիսեցիները դեմ էին Տիրոջ ճանապարհին եւ Տիրոջ աշակերտներին։ Եվ ամեն ինչ անում են, որ ցույց ասած խեղտեն այդ շարժումը, քրիստոնեությունը։ Բայց եւ կարողացան Հերովդեսին էլ գրգռեն այդ հարցում։ Մեկին սպանեց, գիտեք, Հակոբոսին սպանեց։ Պետրոսին էլ բռնեց, որ բանտարկեց, որ էլի սպանի, բայց հրաշքով ռեշտակ եկավ հանեց բանտից։ Եվ ինչ ասում Սուրբ Գիրքը, ասում է, երբ որ չարությունը զորացավ, Աստծո ռեշտակը խփեց Հերովդեսին, Հերովդեսը ворտնոտելով մեռավ, մի անգամից էլ չմեռավ, տանջվեց, ворտնոտավ մարմինը։ Եվ ասում է բայց Տիրոջ խոսքը այնտենց է գրած, տարածվում էր եւ շատանում էր, եւ Տիրոջ ժողովուրդն էր շատանում։ Իսկ ինչ արեց, որ հակառակվեց։ Հիշեք մի բան, ժողովուրդ ջան, ճշմարտությունը լույս է։ Իրականության մեջ այդպես է։ Եթե ճշմարտությունը դու գիտես, դու լուսավորված ես։ Այսինքն իրականությունից իրոք տեղյակ ես։ Ստությունը խավար է։ Եթե մի բան սուտ է, նշանակում է դու իրականությունից տեղյակ չես, քեզանից ծածկված է, դու ստով ես առաջնորդում, որը իրականությանը չի բռնում։ Դրա համար է ճշմարտությունը լույս, ստությունը խավար։ Լույսը միշտ հաղթելու է խավարին, դա իմացեք։ Ցանկացած ճշմարտություն վերաբարձրանալու, եթե ժամանակավոր էլ կարծես թե ինչ-որ բաներ Երևան, ինչպես այսօր երկրի վրա տեսնում ենք, մարդիկ ասում են, դե սրանք հաջողություն ունեցան, նրանք հաջողություն ունեցան ու շեշտում են իրանց ստությունով, իրանց զորբայությունով, իրանց գողությունով, իրանց թալանով, իրանց սպանություններով, կարծես թե էս է, էլի, որ իրանց չարություններով հաջողության հասան, բայց արդարությունը, բանամ սրբությունը, բարությունը ճնշված է, հաջողություն չկա, դրանք ժամանակավոր երևույթներ են։ Մի բան, որ Աստծուց է, պիտի լույսի նման վեր բարձրանա, հռչակվի, հայտարարվի, տարածվի ու թագավորի։ Հենց Քրիստոսի ավետարանը, որ տեսնում ենք, դրա դեմ աշխատում են, չէ՞։ Հենց ներկայացեցի վերջի ժամանակներում պետությունները, ամբողջ կարելի ասել աշխարհի հզոր պետությունները միաբանվելու են Քրիստոսի ավետարանի դեմ, որ հանկարծ չտարածվի, արգելվի։ Բայց Սուրբ Գիրքը ասում է, եւ այս արքայության ավետարանը կքարոզվի ամբողջ աշխարհով մեկ եւ այն ժամանակ կգա վերջը։ Այսինքն մինչեւ վերջը Աստծո արքայության ավետարանը ինչ անելու քարոզվելու է։ Չեն կարողանալու դեմը կանգնեն։ Սրանց ճնշեցին, այնտեղից է դուրս գալու, այստեղ ճնշվեցին, այստեղ լռեցրեցին, ուրիշ տեղից են խոսալու, քարերն են աղաղակելու, ինչպես Սուրբ Գիրքն է ասում։ Սրա համար իհարկե ինչ է, սրանից մենք ինչ ենք խորհուրդ առնում, սենց ասած կամ սենց խրատ առնում, էսա, որ ճշմարտության կողմը լինենք, որ ասում ենք ճշմարտությունը լույս է, նկատի ունենք Աստծո խոսք, որովհետև ոչ թե մնացածներին բանի տեղ չենք դնում, ուղղակի մնացած խոսքերը ճշմարտություն չեն, ովքեր էլ կխոսան, եթե Աստծո խոսք չեն։ Աստծո խոսքը ճշմարտություն է, իրավունք ու արդարություն է։ Եվ այստեղ խոսում ասում է, բայց ինչ, եթե ոմանք չհավատացին, միթե նրանց անհավատությունը Աստծո հավատքը կխափանի։ Նորից եմ հիշեցնում Հռոմեացիս 3:3-4 խոսքերը։ Քավլիցի Արդող Աստված ճշմարիտ լինի, իսկ ամեն մարդ սուտ, ինչպես գրված է, որ արդար լինես քո խոսքերում եւ հաղթես քո դատվելումը։ Ինչ ասում։ Եթե ոմանք չհավատացին, միթե սրանով
Աստծո հավատքը կխափանվի։ Ասում եմ կավլից, ասում ենք, այսինքն մարդիկ կլեն չեն հավատա, կհակառակվեն, չեն ընդունի շատ շատերը գուցե, բայց դրանով Աստծո հավատքը չի խափանվի, Աստծուն հավատացողներ կգտնվի, անպայման կգտնվի։ Այսպես է։ Տիրոջ այս ճշմարտությունը պիտի հաղթի անպայման։ Եվ ասում է, արդար լինես քո դատվելում եւ կներեք, արդող Աստված ճշմարիտ լինի ամեն մարդ սուտ, որ արդար լինես քո խոսքերում եւ հաղթես քո դատվելում, այսինքն մարդիկն Աստված են դատում, Աստված են մեղադրում, Աստծուն հակառակ են գործում, որպես Աստված սխալ խոսող, գործող եւ այլը եւ այլը, բայց ասում է կհաղթես քո դատերումը, անպայման Աստված հաղթելու է։ Երան են մարդուն, որ Տիրոջ հետ է, Տիրոջ ճշմարտություններն է բռնել։ Եթե ճշմարտությունը հաղթության է հանելու Աստված, բարձրացնելու է եւ հաղթությանը հասցնելու, դու էլ այդ քո բռնած ճշմարտությունով հաղթողների մեջ ես լինելու։ Այսպես է։ Եվ դրա համար կոչը էս է, որ մարդը արձագանքի Աստծու եւ գա դեպի ճշմարտությունը, թողնի այս խավարը, ստությունը, մեղքը, անիրավությունը, դրան ապագա չկա, ժամանակավոր կերևա դրա հաջողությունը, բայց դա հավիտենության մեջ ապագա չունի, դատապարտված, պատժված եւ այդպիսիները պիտի հավիտենական տանջանքն ու կորուստը գնան։ Թեկուզ այս կյանքում կարծես թե ինչ որ բաների, որոշ բաների հասել են։ Խապկանք է սա։ Ուժը ճշմարտության կողմն է, հաղթությունը ճշմարտության կողմն է, Աստծո ճշմարտության կողմն է։ Հեսուի գիրքը, որ կարդում ենք, տեսնում ենք, կուզեմ հատվածը հիշեցնել, բայց չեմ կարդա, ուրեմն 5:3-ից 14-ը, 13-ից 14-ը։ Ասում եմ, երբ որ Իսրայելը եկել էր, հասել էր Երիքովի սահմանին, այդ քաղաքը պիտի գրավեր, Հեսուն ասում է գնաց սկսեց ման գալ այդ պարիսպների շուրջը, որտեղ շատ մեծ հզոր պարսպավոր քաղաք էր դա, եւ հանդիպես մի սպառազինյալ անձի եւ հարցրեց. դու ով ես? Մեր թշնամիներից ես, դու մեզանից ես։ Եվ Տիրոջ խոսքը եղավ այսպեսին. ոչ։ Ես Աստծո զորապետն եմ։ Այսինքն կարելի ասել էսա. ես ոչ թե այս մարդու այն մարդու կողմն եմ, ես ճշմարտության կողմն եմ, Աստծո կողմն եմ։ Եվ իրականության մեջ տեսնում ենք այդպես էլ կար։ Երբ որ Իսրայելը Աստծո հետ էր, Աստծուն էր հարում երկրպագում, այսինքն ճշմարտության մեջ էր, Աստված նրանց հաղթություն էր շնորհում, որտեղ ճշմարտությունը պիտի հաղթեր։ Երբ որ Իսրայելը հակառակվում էր Աստծուն, մեր կռապաշտություն աներ, չարություն էր աներ, նույն Աստված նրանց դեմ էր գործում, նրանց էր պատժում։ Այնպես որ մենք էլ սրանից այս դասն էլ պիտի առնենք։ Սենց չի, որ այսօր ես Քրիստոսին ընդունել եմ եւ սենց ասած ամեն ինչ կարող եմ անել, ապահովագրել եմ իմ տեղս, ամեն ինչ կարող եմ անել։ Չէ, դու ճշմարտության կողմը պիտի լինես ամեն դեպքում։ Կամ ուրիշ տեղ ասում է, զգուշ կաց, որ քո փրկության պսակը ուրիշը չառնի։ Այսինքն դատարկ չի մնա, ժողովուրդ ջան։ Մարդիկ գիտեն լավություն են անում մեծ, որ Աստծուն պաշտում են, երկրպագում են, դու քեզ ես լավություն անում։ Եթե մտածում ես այդ քո տեղը դատարկ կմնա, եթե դու թողես Աստծուն կամ չգնաս Աստծուն, չէ, այդպիսի բան չկա։ Եթե դու թողես, ուրիշը կվերցնի, վերցնողներ կլինեն։ Դրա համար իմ կոչը սա է, Աստված օրհնի մեզ, որ մենք իրոք ճշմարտության կողմը լինենք։ Հիշեք, ճշմարտությունը լույս է, դա պետք է բացահայտվի, հռչակվի, տարածվի եւ հաղթանակի։ Լինենք ճշմարտության կողմը, որովհետեւ մենք էլ հաղթող դառնանք, հաղթող լինենք։ Այսպես է։ Արձագանքենք Տիրոջ կանչին, գանք դեպի ճշմարտությունը, գանք դեպի Աստված, ընդունենք նրա ճշմարիտ կամքը եւ ապրենք նրա ճշմարտության մեջ։ Սա մեր համար օրհնությունը, հաջողությունը, բայց եթե դու չլինես, ուրիշը կանի արխային։ Աստված հարսանիքի առակը պատմեց, հիշում եք, ասում է, հրավիրեց հարսանիքավորներին, ոմանք մերժեցին, չեկան, բայց վերջում հարսանիքը կայացավ, թե այդ գնացող չեղավ, հարսանիքը կայացավ, այսինքն ով ինչ անի իրան անում, չեկողները իրանց վնաս տվեցին, մյուսները օգտվեցին, ովքեր հոժարվեցին, ուրեմն կուզեմ, որպեսզի սրանով ես սահմանափակեմ իմ խոսքս և մենք աղոթք անենք այս թեմայով,
նախ փառաբանենք Աստծուն, որ Աստված հզոր է, մեծ է, իր խոսքը ճշմարտությունը հաղթող խոսք է։ Ինչ որ որոշել է, ինչ որ խոսել է, ինչ որ ճշմարտություն է, ոնց որ ասած, դա է հաղթանակելու։ Եվ երկրորդ, մեր ընտրությունը կայացնենք, լինենք ճշմարտության կողմը, լինենք հաղթողներ, աղոթք անենք։